նախատեսել ենք բոլոր տնտեսական տնտեսություններում ավտոմատ կառավարման համակարգ ներդնել, որը առցանց վերահսկողություն կապահովի ողջ երկրորդական ոլորտում, և մենք անմիջապես գործնական մեկ տնտեսությունից բանկում տեղադրել ենք, պարոն վարչապետ, ձեզնից ծախ հենց այս պահին առցանց չափի տեղի ունենում, և մոնիտորի վրա մենք տեսնում ենք, եւ 10 վայրկյանը մեկ ինտենսիվությամբ ուրեմն ըստ ճնշման ջրի հոսքը մենք կարողանում ենք տեսնել։ Համակարգը պետք է լինի մոտիվացնող մեկ, արդար երկուս և ռեսուրսի խնայողականը ուղղված։ Բայց դուք այդ ամբողջ մոնիտորինգի խումբ ունեք, ապարատ ունեք, գալիս եք ասում եք, լսի, ջուրա այսքան, միջև այսքան այսինչ գինն ալնելու, այսքանից այսքան այսինչ գինն ալնելու, այսքանից այսքան այնինչ գինն ալնելու։ Ընդ որում այս զոնաների մեջ էլ նենց չի լինելու, որ կարանա խաղեր տա, առցանց եք ասում, ֆիքսում ա, և դրանով ամենամեծ մոտիվացիան ա, որ եթե ես փող եմ հաշվում, ես իմ փողս նվազեցնեմ։ Կարարատով ես սպասում եմ համալիր լուծում, ոնց ենք անում, որ մոտիվացնում ենք, ինչ իրավական ակտեր պետք է փոխենք, ինչն ա մեզ այսօր իրավունք չի տալի խոսալու, բիզնեսի հետ նստում ենք, խոսում ենք, բիզնեսի հետ խոսում ենք մաքսիմալ հարգալից, մենք բիզնեսին իրավունք չունենք առանց փաստի ասելու դու գող ես կամ ավազակ ես, եկեք մենք խաղի կանոններ նենց դնենք, որպեսի բիզնեսը դրանց չտուժի, եթե տենց լուծում կա տեղավորում են, ապա եթե չէ, ուրեմն այդ բիզնեսը մեզ համար անընդունելի է։ Այս օրադրությամբ պարոն վարչապետ, ծրի մակարդակ կազմը 1976 հարյուրթական, մենք դրական աճի ծումը համաձայն օրենքի ապահովում ենք, և նախորդ տարվանին օրադրությամբ 24 սանտիմետրի աճ, աճ համեմատաբար ավելին է, ավելի բարձր է, այն պայմանավորված է, որ այս տարի ձմռանը լճի հայելին սառեց, և մենք ունեցանք ոլորտի առնով խնայողություն։ Մենք էլ դրա լուծումը պետք է տանք թուղթ ու գրիչով, էմոցիաները պետք է դնենք մի կողմ, բոլորը սևանը սիրում ենք, բայց ինձ հիմնավոր է կետ ամեն ինչը, 2030-ը ճիշտ ճամկետ է, 2035 պետք է անել, երբ որ անում ենք, վերջացնում ենք, 1903-ը ճիշտ է, ոչ թե 1902-ը, և մենք ձեր հետ հասկանում ենք, որ մենք պատասխանատու որոշում ենք կայացրել և լրացուցիչ բեր չենք բերել, որովհետև ես շատ լավ հասկանում եմ, որ այս բարձրացումը կարա բերի վաղը մյուս օր, դա լրացուցիչ լիքը ծախսերի, ճանապարհ, կաբել, գազ և այլն։ Իրականում մենք պետք է կապիտալիզացնենք և հանգստի գոտի սարքենք, բոլոր ժամանակակից հանգստի գոտուն բնորոշ ատրիբուտիկայով։ Շատ լավ, Սևանը ձեզնից ակնկալում եմ թուղթ ու գրիչով հիմնավորված բան։